ցան հարգելի գործընկերներ, ինչ ենք այս որոշումը մենք ընդունում, որովհետև մենք մեր ռազմավարության հիմքում եւ մեր քաղաքականությունների հիմքում դնում ենք պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը եւ պիտի արձանագրեմ եւ պիտի մենք ընդհանուր առմամբ արձանագրենք, որ պետությունը բոլորովին ուրիշ մտածողություն է, պետությունը բոլորովին ուրիշ մշակույթ է, պետությունը բոլորովին ուրիշ հայեցակետ է եւ պիտի մենք ուժ ունենանք խոստովանելու եւ առերեսվելու, որ այդ մտածողությունը միշտ չի եւ ամենուր չի, որ հասանելի է մեզ։ Հենց այսօր, հենց այս դահլիճում տեղի ունեցող քննարկումներում եւ որոշումներում պետական տարբեր ինստիտուտների գործունեության եւ այդ գործունեության արտահայտչամիջոցների համատեքստում եւ մենք պիտի մեր հանրային կյանքի կենտրոնում դնենք պետությունը, եւ մենք իմ գնահատմամբ մենք մի պրոցեսի մեջ ենք, որ մենք հիմա փորձում ենք ըստ էության բարձրանալ դեպի պետական ընկալման աշտարակ, որտեղից աշխարհը եւ կյանքը երևում է բոլորովին այլ կերպ, եւ սա չափազանց կարեւոր պրոցես է, եւ այստեղ միայն անունների փոփոխության մեջ չի, բայց նախ պիտի ասեմ, որ երբ որ ասում եմ, որ այդ մտածողությունը մեզ համար միշտ չէ եւ ամենուր չէ, որ հասանելի է, դա իսկ դա ինչից է։ Առաջին հերթին մեր բոլորիս ստացած կրթությունից, ընդ որում կարեւոր չի կրթության աստիճանը, միջնակարգ մասնագիտական, բարձրագույն, հետբուհական, այստեղ կարևորը համատեքստը այդ կրթության։ Համատեքստը կենտրոնում չունի պետությունը։ Եվ եթե մենք ուզում ենք, որ պրոցեսները պետության ուժեղացման, կայացման եւ պետության հարատեվության ապահովման տեղի ունենան, մենք պետք է ելի եմ ասում այդ խնդրի լուծումը գտնենք այդ թվում կրթության ոլորտում եւ առաջին հերթին կրթության ոլորտում։ Եվ ելի ուզում եմ ընդգծել իմ ընկալումը եւ դիրքորոշումը, որն է տարբերությունը Հայաստանի պատմության եւ հայոց պատմության։ Հայաստանի պատմությունը պետության գոյության զարգացման պատմությունն է, պետության չգոյության դրվագներով, իսկ հայոց պատմությունը պետության չգոյության պատմությունն է, պետության գոյության դրվագներով։ Սա շատ կարևոր եւ հայեցակարգային տրամաբանություն է, եւ այն, որ մենք մեզ համար առանցքային է պետության հարատեվությունը ապահովելու ռազմավարությունը, նախ դա պետք է տեղի ունենա սոցիալ հոգեբանական պայմաններում, սոցիալ հոգեբանության մեջ պետք է նախ եւ առաջ այդ փոփոխությունը տեղի ունենա, եւ թույլ տվեք ասել որ այդ փոփոխությունը տեղի է ունենում այսօր Հայաստանի Հանրապետությունում, եւ վերջին շրջանի իրադարձությունները տարբեր կողմերից հենց դա են ցույց տալիս։ Ինչ ես օրինակ կարող եմ ամենապարզ օրինակը բերել, օրինակ ինձ համար էլ գուցե անսպասելի, բայց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ռեակցիան Գիրանցի հատվածում սահմանային սարքավորումների պատկերներին, հենց դրա ամենավառ ապացույցն է, եւ իմիջիայլոց դա պետության եւ չպետության տարբերությունը արտահայտող պատկերներ են, եւ սրա նկատմամբ հանրային վերաբերմունքը նույնպես այս ամպլիտուդի մեջ է, պետության եւ չպետության միջև գոյություն ունեցող այդ ճեղքը եւ այդ ճեղքում գոյություն ունեցող մտածողությունը, որը պետք է խոստովանենք, երկար ժամանակ կանխորոշել է մեր իրականությունը, մեր մտածողությունը, կամ էլ մեր մտածողությունն է արտահայտվել այդ իրականության մեջ։ Եվ մենք այս քայլերը պետք է անենք, եւ այս քայլերը պետք է անենք, եւ այս քայլերի մյուս համատեքստը հետեւյալն է. մենք էմոցիաների ժողովրդից պետք է ապահովենք մեր տրանսֆորմացիան դեպի պետական ժողովուրդ, պետության ժողովուրդ, որովհետև ելի եմ ասում, պետությունը բոլորովին ուրիշ մշակույթ է, պետությունը բոլորովին ուրիշ
մտածողություն է, պետությունը բոլորովին ուրիշ սոցիալ հոգեբանություն է, եւ նա պետք է հետեւականորեն ներդրվի Հայաստանի Հանրապետությունում ամբողջական պրոգրեսիվ ձևով։ Եվ սա կարևորագույն քայլերից մեկն է, որը մենք անում ենք, եւ պետք է մենք շարունակենք այս ուղղությամբ մեր աշխատանքները, եւ պետք է շարունակենք հաղորդակցությունը մեր հանրության հետ, որպեսզի նրանց հասկանալի լինի, ինչ ենք անում եւ ինչու ենք անում։ Մեր հիմնական խնդիրը սա է՝ կարողանալ հանրությանը ներկայացնել ինչ ենք անում եւ ինչու։ Իսկ դրա ձևը երկխոսությունն է։ Մենք չպետքա ոչ մի վարկյան դադարենք մեր երկխոսությունը մեր հանրության հետ, անմիջական երկխոսությունը, լրատվամիջոցներով, սոցիալական ցանցերով եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եւ ընդ որում, արձանագրելով, որ մեր բոլոր քաղաքականությունները կարգաբերվում են իրական Հայաստանի տրամաբանությամբ եւ բոլոր այն քաղաքականությունները, մոտեցումները, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության պետական շահերին, դրանք պետք է քայլ-քայլ մղվեն երկրորդ պլան եւ ի վերջո դուրս թողնվեն մեր իրականությունից, մեր քաղաքականություններից եւ մեր գործելակերպից։ Խնդրեմ այս հարցի վերաբերյալ, եթե ունեք դիտարկումներ, համեցեք, Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եթե թույլ տաք երկու դիտարկում անեմ, քանի որ այս նախագիծը դարձել է մեր վերջին շրջանում ամենաշատ քննարկվող նախագծերից մեկը հանրային հարթակում, կուզեի եւս մեկ անգամ պարզաբանել հիմնական մտահոգությունը, որը դիտարկել եմ այդ քննարկումների ընթացքում, դա այն է, որ որոշ շրջանակների մոտ կար տպավորություն, թե առարկան վերանվանելով մենք բովանդակության իմաստով որևէ բան դուրս ենք թողնելու եւ օրինակ մեր երեխաները այլևս չեն ուսումնասիրելու մեր պատմության ինչ որ դրվագներ կամ կտորներ։ Ուզում եմ եւս մեկ անգամ հստակ ասել, որ բովանդակային տեսանկյունից ամբողջ բովանդակությունը շարունակելու է մնալ կրթական ծրագրի մաս եւ այս իմաստով բովանդակության կտորների դուրս թողման մասին պնդումները ուղղակի կապ չունեն իրականության հետ։ Այն, ինչ փոխվում է, դա այդ դեպքերի իրադարձությունների եւ իրողությունների ներկայացման ձևն է, վերագնահատումն է, հենց այն մեթոդաբանական դիրքերից, որոնց մասին նաեւ դուք խոսեցիք։ Այսինքն, սա կուզեի եւս մեկ անգամ հստակ ասել, որպեսզի նման շահարկումները տեղի չունենան, եւ երկրորդը, սա սկիզբն է, պարոն վարչապետ, սրան պետք է հետեւի համապատասխան ուսումնական նյութերի, դասագրքերի վերանայման աշխատանքները, որպեսզի այս փոփոխությունը լինի ոչ թե պիտակի մասին, անվան մասին, այլ լինի նաեւ իրական բովանդակություն, որն էլ հետեւելու է արդեն այս աշխատանքներին։ Շնորհակալություն։ Այստեղ ես ենթադրում եմ, որ մենք այդ մեթոդաբանության մեջ պետք է անենք հետևյալ փոփոխությունները մեր տարբեր ժամանակաշրջաններում գոյություն ունեցած պետությունների հենց որպես պետական կարգի եւ պետական մեխանիզմի ուսումնասիրությանը ավելի մեծ ուշադրություն պետք է դարձնենք, որտեվ իրոք երբ որ նայում ենք, տեսեք, ես սրա մասին առաջին անգամ խոսել եմ, չեմ հիշում, երբ 6 ամիս առաջ, որ երբ որ առաջին անգամ այս բովանդակության նամակ եմ ստացել, ես զարմացել եմ իսկապես, այս ոնց է, որ չենք նկատել մենք այս պարզ բանը, որովհետև երբ որ մենք հին տրամաբանության մեջ ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք այսպիսի ընթացք, ձևավորվեց պետություն, փլուզվեց պետությունը, հետո էլի ձևավորվեց, հետո էլի փլուզվեց, դա ես նկատի ունեմ, սենց այդ շարքում մենք չենք կանգ առնում պետության վրա այնքան ինչքան հարկավոր է, որտեղ դա ընդհանրապես այդ շարքի, այսպես ասած, մի դրվագ է, բայց դա մի դրվագ չի, պետությունը այս պատմության սյուներն են, այն բոլոր պետությունը, պետությունները, որ մենք ունեցել ենք տարբեր դինաստիաներ, հարստություններ, պատմության սյուներն են եւ Հայաստանի պատմության սյուներն են, եւ մենք այդ սյուները ուսումնասիրելու վրա պետք է ավելի շատ ժամանակ եւ բան տրամադրենք։ Եվ ընդ որում ուզում եմ ասել, որ տեսեք, պատմության մեր հայոց պատմության տրամաբանության մեջ կարող է պարզվի, որ մենք ուրիշ պետությունների ավելի շատ ենք անդրադառնում, քան մեր պետությունների։ Ու սա իրողություն է, ուրիշ պետություններին ավելի շատ ենք անդրադառնում, քան մեր պետություններին, որովհետև եթե հավաքական գումար ենք, կարող է պարզվի, որ մեր չպետության պատմությունը ավելի շատ է, քան պետության պատմությունը, բայց մենք պետության
չգոյության պատմությունը, էլի պետք է ուսումնասիրենք որպես պետության կորստի պատմություն։ Եվ դրա պատճառների ուսումնասիրության պատմություն։ Եվ դրա հետևանքների ուսումնասիրության պատմություն։ Եվ ի վերջո մեր ուսումնասիրության առարկան պետք է լինի մեր պետությունը, մեր պետական ավանդույթը, մեր պետական պատմությունը։ Եվ սա չափազանց կարևոր փոփոխություն է, որը մենք պետք է անենք։ Եվ քննադատություններին էլ պետք է ուշադիր լինենք, որովհետև այո, ցանկացած քննադատություն մենք պետք է օգտագործենք մեր նպատակադրումը ավելի որակյալ ձևով իրականացնելու համար։ Այն պայմաններում, որ մենք համոզված ենք, որ սա անհրաժեշտ քայլ է, անհրաժեշտ ուղղակի, չի կարելի այս քայլը ուղղակի չանել։ Եվ ես ուրախ եմ, որ մենք այս քաղաքական կամք ունենք, թվում է, թե շատ պարզ բան է, բայց իրականում շատ բարդ և շատ կարևոր որոշում է, որը մենք այսօր կայացնում ենք։ Համեցեք, չկան դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 6-ը։